Բարի օր, սիրելի հետևորդներ, ուրախ եմ, որ կրկին իմ խոհանոցում եք, իսկ այսօր պատրաստելու եմ մի նոր բաղադրատոմսով շերտավոր խմոր, որից էլ տոնական գաթա ենք պատրաստելու։ Անհրաժեշտ բաղադրիչներն են քացախ, բուսայուղ, աղ, կիտրոնաթթու, ձու, շաքարավազ, շաքարավազ օգտագործելու ենք խորիզ պատրաստելու համար, կարակ, խմորին քսելու համար, ես կարաք եմ վերցրել, կարող եք մարգարին վերցնել, գոլ ջուր և իհարկե ալյուր, ալյուրը մաղած վիճակում։ Հիմա սկսենք խմորը պատրաստել, այնուհետև կանցնենք առաջ։ Վերցնում ենք հարմար աման, նցնում ենք գոլ ջուր, բաղադրատոմսը ինչպես միշտ կգտնեք տեսանյութի ներքևի նկարագրության բաժնում, ավելացնում ենք ձուն, աղը, կիտրոնաթթուն, երեք խոտղունց, քացախ, բուսայուղ, հիմա այս բոլորը լավ կխառնենք իրար և կավելացնենք մաղած ալյուրը, ալյուրն աստիճանաբար ավելացնում ենք և սկսում ենք խմորը հունցել։ Երբ որ կդժվարանա արդեն շաղախելը խմորի, արդեն կանցնենք ձեռքերի օգնությանը։ Ստացվում է այսպիսի փափկության խմոր։ Հիմա սա կբաժանենք երեք մասի և կթողնենք սեղանի վրա, որպիսի մի 30 րոպեի չափով հանգստանա։ Ստացվեց 3 այսպիսի գունդ, յուրաքանչյուր գունդը 750 գրամ, հիմա այն թեթևակի կգնդենք և սեղանի վրա թողնենք 30 րոպե հանգստանա ծածկված վիճակում, հետո էլի կշարունակենք։ Եթե ուզում եք ավելի փոքր լինեն գնդերը, ապա 4 գունդ կարող եք ստանալ քաշը քչացնելով։ Կարակը 0.5 կիլոգրամանոց է, քանի որ 3 գունդ ենք ստացել, ուրեմն 3 մասի ենք բաժանում, եթե 4 գունդ եք ունենում, համապատասխանաբար 4 մասի եք բաժանում 0.5 կիլոգրամը։ Հիմա գնդերը կսկսենք բացել և կարակը քսել։ Խմորը բացում ենք ուղանկյունաձև, 1 չափաբաժին կարակը դնում ենք խմորի կենտրոնում, ծալում ենք, շրջում ենք հակառակ կողմով, սեղանին ալյուր ենք անում և սկսում ենք գրտնակել։ 1 անգամ ենք կարակը կսում, մյուս 2 անգամ ուղակի բացելու ենք և ծալել։ Յուրաքանչյուր բացելուց հետո խմորը դնում ենք սառնարան 30 րոպե, որպեսզի սառչի և հանգստանա խմորը։ Բացելուց հետո ծալում ենք, կենտրոն ենք բերում եզրերից, ալյուրը մաքրում ենք վրայի, հաջորդ եզրը բերում ենք մյուս եզրի վրա և աստիճանաբար այսպես ալյուրը մաքրելով ծալում ենք, դնում ենք պոլիեթիլենային տոպրակի մեջ և ուղարկում ենք սառնարան 30 րոպեով հանգստանալով։ Նույն սկզբունքով
Մնացած գնդերն ենք բացում։ Գունդը սառնարանից հանում ենք, բացում ենք, բացելուց հետո արդեն ծալում ենք մեկ այլ հաջորդականությամբ։ Եզրից բերում ենք մեջտեղ, հաջորդ եզրից էլի մեջտեղ ենք բերում, պարտադիր ալյուրը, ավելորդ ալյուրը մաքրում ենք խմորի վրայից։ Հիմա այս երկու ծայրերը մեջտեղ բերելուց հետո իրար վրա ենք դնում, ծալում ենք այսպիսի հաջորդականությամբ, երկու ծայրերից բերում ենք մեջտեղ և կրկին ծալում ենք, դնում ենք իրար վրա։ Այս նույն ձևով ծալելու ենք խմորը բացելուց հետո երրորդ անգամ ենք նույն հաջորդականությամբ ծալելու։ Հիմա սա նորից պոլիեթիլենային թաղանթի մեջ դնում ենք և ուղարկում էլի 30 րոպեով սառնարան։ Խորիզը պատրաստելու համար մեզ պետք են հետևյալ բաղադրիչները. կարակ հալեցված, վանիլին, քանի որ գաթան տոնական է, ես մանրացած ընկույզել եմ օգտագործելու խորիզի մեջ, շաքարավազ և ալյուր։ Հիմա պատրաստենք խորիզը, այնուհետև կշարունակենք։ Ամանի մեջ լցնում ենք հալված կարակը, ավելացնում ենք շաքարավազը, ես իմ ալիքում ունեմ խորիզի պատրաստման հիանալի տարբերակ։ Հիմա սա կխառնենք իրար, մինչև որ հալվի, կավելացնենք վանիլինը, ավելացնում ենք ալյուրը և լավ խառնելով ստանում ենք կպչուն զանգված։ Ահա ստանում ենք այսպիսի զանգված, միաժամանակ և փխրուն և կպչուն։ Հիմա այս ամենին կավելացնենք մանրած ընկույզը, կխառնենք և կդնենք մի կողմ։ Խմորները աստիճանաբար հերթով կհանենք սառնարանից, կբացենք և կլցնենք խորիզը։ Եթե չեք ուզում նույն պահին պատրաստել գաթան, ապա կարող եք գնդերը դնել սառցախցիկ և անհրաժեշտության դեպքում արդեն կարող եք պատրաստել ձեր գաթաները, բայց մի պայմանով, երբ որ որոշել եք, որ օրը որոշել եք, որ գաթան պատրաստեք, մեկ օր առաջ եք սառցախցիկից հանում, դնում սառնարանի բաժինը, չպետք է միանգամից խմորը հալչի, այն պետք է աստիճանաբար հալվի։ Սկսում ենք գաթայի պատրաստումը, խմորը բացում ենք ուղանկյունաձև, այսպիսի բարակության, ոչ շատ հաստ, ոչ շատ բարակ։ Լցնում ենք խորիզը, խորիզը լցնում ենք մեջտեղի մասում, հիմա կլցնեմ և ցույց կտամ ինչպես ենք լցնելու և տարածելու, հավասարաչափ պես լցնելուց հետո հիմա երկու ծայրերից գալիս ենք մեջտեղ։ Ինչպես որ ասացի, խմորն ենք ծալում գրտնակելուց հետո, կարակը կսելուց հետո, ահա։ Հիմա այս երկու մեջտեղի մասերը միացնում ենք իրար, եզրերը ամրացնում ենք, որպեսզի խորիզը չթափվի։ Հիմա այս ծայրը բերում ենք, ծալում ենք մյուս կեսի վրա, ահա։ Եվ անպայման այս
ծայրերը միացնում ենք իրար։ Ծալելուց հետո վերցնում ենք դանակը եւ շատ շեղ սկսում ենք կտրատել երկու մատ հաստությամբ։ Շարում ենք ջեռոցի տապակի մեջ կտրատված խմորները, 1 կամ 2 ձու ենք կոտրում, քսում ենք խմորի երեսին և ուղարկում ենք ջեռոց։ Ձուն քսելուց հետո կարող եք թեթևակի պատարակաղով նախշեր անել, կարող եք ոչ։ Գաթաներն արդեն պատրաստ են, տեսեք ինչ հրաշալի են ստացվել։ Ուղակի հիասքանչ գաթաներ են ստացվել։ Տեսեք։ Մեկ այլ տարբերակ եմ ցույց տամ, խմորը էլի ուղղանկյունաձև բացում ենք, խորիզը լցնում ենք և տարածում ենք այս անգամ ամբողջ մակերեսով խմորին։ Եվ բոլորիդ հայտնի ձևով ռուլետանման հաթաթում ենք։ Այսպես պտտելով պատաթում ենք ռուլետա նման, եզրերը ամրացնում ենք, այս վերջին ծայրը թողնում ենք տակի մասը։ Ծալելուց հետո ձուն ենք քսում երեսի մասին։ Գաթաները թխվեցին ընդամենը 25-ից 30 հոգերում։ Ձուն կսելուց հետո արդեն կարող ենք պատարակաղով նախշեր անել, և հակառակ կողմից։ Այնուհետև կտրատում ենք ձևավոր դանակով։ Կարող ենք շեղ կտրատել, կարող ենք եռանկյունաձև կտրատել, խմորի կեսը կկտրատենք շեղ, մյուս կեսը եռանկյունաձև։ Եվ այսպես իմ շատ սիրելի հետևորդներ, մեր գաթաները, տոնական գաթաներն արդեն պատրաստ են, ես այսօր ձեզ ներկայացրեցի լրիվ նոր բաղադրատոմսով շերտավոր խմոր, որի արդյունքը դուք տեսնում եք, հիասքանչ արդյունք է ստացվել, փորձենք տեսնել, թե ինչպիսին է։ Շատ խրխրթան և փափուկ, համեղ,
անպայման պատրաստեք այս բաղադրատոմսով և ինքներդ կհամոզվեք արդյունքում։ Տեսանյութը դիտելուց հետո չենք մոռանում բաժանորդագրվել ալիքին, սեղմելով զանգակը կոճակը, որպիսի առաջինը տեղեկացված լինեք իմ նոր և համեղ բաղադրատոմսերին։ Ես ձեզ այսօր հրաժեշտ եմ տալիս, մինչ հաջորդ տեսահոլովակ։